Բարի լույս ժողովուրդ ջան, ձեզ հետ է Պռով Գոռը։ Այսօր ես պատասխանում եմ այն հարցերին, որոնք ինձ տվել են Instagram-ով։ Իմ Instagram-ի անունը Պռով Գոռ է։ Առաջի հարցը՝ ի՞նչն է քեզ ոգեշնչել դառնալ բլոգեր։ Ոչ մի բան էլ չի ոգեշնչել, ուղղակի սկսել եմ նկարել ու եղել ա, որ հիասթափվել եմ, չեմ ուզեցել էլ վիդեո նկարեմ, բայց չգիտեմ, ինչ որ բլոգերների էի նայում, Mr Beast-ին, մեր տարբեր հայ բլոգերներին, որ իրանք են փոքր վախտից սկսել էին նկարել ու բոլորին հետևել եմ։ Իրանց փորձը տեսնելով ես էլ տենց որոշեցի, որ պետք ա ուղղակի վիդեոներ շարունակեմ նկարել ու կանգ չառնեմ։ Տենց ոգեշնչողը ավելի շատ Mr Beast-ի վիդեոներն ա եղել։ Երկրորդ հարցը՝ ինչպե՞ս ես մտածում քո կոնտենտի գաղափարները։ Իմ կոնտենտի գաղափարները, քանի որ արծաթի հետ ա կապված, տարբեր շատ հետաքրքիր բաներ կա ասելու արծաթի հետ, որ մարդիկ չգիտեն, օրինակ արծաթը խի ա սևանում։ Մարդը օրինակ չգիտի, որ իրա մաշկը թթվայնությունը բարձր ա, դրա համար իրա արծաթը սևանում ա։ Օրինակ կան ռոդիումապատ արծաթներ, կան ոչ ռոդիումապատ, որոնք որ սևանում են։ Այդ տենց տարբեր հետաքրքիր ինֆորմացիաներ տալու համար էլի, որովհետև շատ մարդիկ կան, որ չգիտեն։ Սենց տարբեր գաղափարներ եմ ունենում ու շատ եմ շփվում արհեստական բանականության հետ, ինքն էլ ա ինձ շատ խորհուրդներ տալի, թե ինչ կոնտենտ վարեմ։ Երրորդ հարցը՝ ինչ նոր կոնտենտ ես պլանավորում ստեղծել ապագայում։ Բոլորը չեմ ասի, բայց մի քանիսը կասեմ, դե արծաթի ու ժամացույցների կոնտենտը կմնա, բայց դրան կավելանա նաև տարբեր արշավական վլոգները, որ գնամ տարբեր արշավների ու նկարահանեմ այդ ամեն ինչը, պատմական վիդեոներ կլինի, խոհարարական վիդեոներ։ Մենակ այսքանը կասեմ, փակագծերը չբացեմ։ Չորրորդ հարցը՝ ինչ խորհուրդներ կտաս, որպեսզի YouTube-ի ալիքը արագ աճի։ Ուղղակի շատ շորցեր գցեք, շատ վիդեոներ նկարեք ու որակով նկարեք, ամենակարևորը որակով ու ձեր վիդեոները լինի, ոչ թե ուրիշից վերցնեք, այլ մենակ ձերը, այսինքն ուշադրություն դարձնեք ամեն ինչին, ձեր խոսքին, ձեր ինչ եք դուք նկարում, ինչ կոնտենտ եք տալիս, ում համար եք տալիս, այսինքն ինչ տարիքային խմբի համար, որովհետև կան օրինակ ժամանցային կոնտենտ, օրինակ խաղեր կամ չգիտեմ, խոհարարություն, պետք է ընտրեք այն բանը, որը որ դուք ուզում եք, այսինքն շատ եք սիրում ու իմանաք, թե ով ա օրինակ լինելու ձեր հետևորդը, կանայք, աղջիկները, մեծերը, փոքրերը, այդ ամեն ինչը դուք պետք է հասկանաք, նոր YouTube-յան ալիք բացեք։ Հինգերորդ հարցը՝ ինչ տեխնիկա կամ սարքավորում ես օգտագործում վիդեոները նկարելու համար։ Ես նկարում եմ վիդեոները իմ հեռախոսով, իմ հեռախոսի մոդելը Samsung Galaxy A54։ Վեցերորդ հարց՝ ինչպե՞ս ես արձագանքում քննադատական մեկնաբանություններին և առաջարկներին։ Եթե քննադատությունը չի պարունակում վիրավորանքներ կամ ինչ-որ ձեռ առնելիքներ, նորմալ եմ նայում և պետք ա դա ալիքի զարգացման համար, որպեսզի ավելի լավ ու պրոֆեսիոնալ դառնանք մեր գործում, դա նորմալ ա։ Այսօր այսքանը, հարցերը այսքանն էին, եթե հարցեր ունեք, գրեք իմ Instagram-ին, ես հաջորդ վիդեոյում կպատասխանեմ։ Բաժանորդագրվեք ալիքին և լայքերը դրեք։ Հաջողություն։